Ես կարծում եմ, որ այս քննարկումները թույլ տվեցին իմ բերելու բոլոր խմբակցությունների մոտեցումները, կարծիքները, գնահատել գործնական առաջարկությունները և հիմք դնել մինչև երկրորդ ընթերցում այս կարևորագույն նախագծում անհրաժեշտ լրացումներ կատարելու համար։ Առաջարկում եմ բոլոր շահագրգիռ կողմերին պատգամավորներին շարունակել երկխոսությունը առաջիկա շաբաթվա ընթացքում նախագծի հետագա մշակման արդյունավետությունը բարձրացնելու նպատակով։ Ազգային ժողովի որոշ պատգամավորներ փորձեցին պրիմիտիվացնել այս օրենքը, նեղացնելով այն մինչև տարկետման տրամադրման հարցը։ Ցավում եմ դրա համար, որովհետև առաջարկվող օրինագիծը անհամեմատ ավելի լայն է։ Այն լուծում է տարիների, տասնամյակների ընթացքում լուծում չգտած հարցեր, թե սպաների, թե պայմանագրային զինծառայողների և թե ժամկետային ծառայության անձնակազմի համար։ Այն տալիս է սոցիալական պաշտպանության լուրջ երաշխիքներ, բովանդակային լիցք է հաղորդում արտոնությունների ինստիտուտին, զինված ուժերում ծառայությունը դարձնում սոցիալական վերելակ տասնյակ հազարավոր մեր երիտասարդների համար։ Ես միտումնավոր առաջարկել եմ օրենքով մինչ օրս պաշտպանության նախարարին վերապահված մի շարք լիազորություններ բարձրացնել կառավարության որոշումների մակարդակի, ապահովելու համար դրանց քննարկման և ընդունման ավելի մեծ թափանցիկությունն ու աշվետվողականությունը։ Օրինագծին զուգահեռ հանդես եմ եկել մի շարք հեռու գնացող նախաձեռնություններով, այդ թվում պաշտոնյաների հայտարարագրերում իրենց և ընտանիքի անդամների զինծառայության նկատմամբ պարտավորությունների հայտարարագրման պահանջ ներառելը և կառավարության որոշմամբ տարկետում ստացողների ցանկի միավորված հրապարակումը բաց աղբյուրներում գործընթացի վերահսկելիությունն ավելացնելու և սուբյեկտիվ որոշումների հնարավորությունն իսպառ վերացնելու նպատակով։ Ցավում եմ, որ ելք խմբակցությունը չգնահատեց իրեն մեկնած ձեռքը և չփորձեց կոնստրուկտիվ փոխգործակցության դաշտում լուծել երկրի համար առանցքային նշանակության, ազգային անվտանգության և պաշտպանության ոլորտի խնդիրները։ Դեստրուկտիվ ոչի ջատագովները չցանկացան ըմբռնել, որ առաջարկվող լուծումները անհամեմատ ավելի լավն են, քան հնարավոր բազմաթիվ, այդ թվում իրենց առաջարկած տարբերակները։ Պարզ է, որ եթե խնդիրը լիներ զուտ թվաբանական, եթե ես փորձեի լուծել զորակոչային ռեսուրսի հարցը, ապա 2018 թվականի ամռանը, երբ 12 ամյա կրթության անցման 12-րդ տարում ավագ դպրոցների շրջանավարտների թիվը լինելու է անհամեմատ ավելի փոքր նախորդող և հաջորդող բոլոր տարիներից, կառավարությունն առանց ազգային ժողով դիմելու կարող էր հեշտությամբ կտրուկ նվազեցնել տարկետմամբ տրվող տեղերի քանակը բուհերում, բարդացներ ասպիրանտուրայի և մագիստրատուրայի ընդունելության ընթացակարգերը և լուծեր զորակոչային ռեսուրսի խնդիր։ Այն, ինչ դուք առաջարկում եք, այն, ինչի մասին դուք խոսում էիք, որ լուծման եղանակ, դա մանր մեքենայության մեխանիզմ է։ Ես դրա փոխարեն առաջարկել եմ շատ ավելի լայն քաղաքականություն, որը թույլ է տալիս, չնայած թվի կտրուկ նվազեցմանը, դպրոցների շրջանավարտների հարյուրավոր տեղեր պահել տարկետման իրավունքով բուական կրթությունը անընդհատ ստանալու համար այն երիտասարդների համար, ովքեր պատրաստ են այնուհետև ծառայել որպես սպա զինված ուժերում։ Եթե դուք համարում եք, որ լուրջ գիտնականը պետք է առհասարակ չծառայի բանակում, ես այդ մոտեցմանը սկզբունքորեն դեմ եմ։ Ես, որպես պաշտպանության նախարար, առաջարկում եմ լուծում, երբ լուրջ գիտնականը կարող է իր գիտելիքները ծառայեցնել բանակին որպես զինված ուժերի սպա։ Ես առաջարկում եմ լուծում, երբ ՌԱԲԿ-ում կարա ծառայի այն սպան, որը 4 տարի բակալավրատուրայում սովորելու ընթացքում զուգահեռ սպայական պատրաստություն անցնելով աչքի է ընկել որպես լուրջ գիտնական և կարող է ՌԱԲԿ-ը առաջ շարժել։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ դա շատ ավելի մեծ ներազդեցություն կունենա ռազմական գիտության և ռազմական արդյունաբերության վրա, քան թե օրենքում արտոնյալ պայմաններով տարեկան 2%-ով ներքին արտադրողից ապրանք գնելու պոպուլիստական և ոչ մի խնդիր չլուծող բանաձևը, որովհետև մրցակցությունն է առաջ շարժում գիտությունն ու արդյունաբերությունը, և ոչ թե պրոտեկցիոնիզմը, որը կեղծ հայրենասիրությամբ փորձում է քողարկել իրականում գործչանելու ցանկությունը։ Բազմաթիվ զուգահեռներ անցկացվեցին 97 թվականի օրենքի նախագծի հետ։ Տարբերությունը շատ հստակ է։ 97 թվականի նախագիծը առաջարկում էր բոլորին տանել բանակ։ Ես առաջարկում եմ լուծում, երբ որ տարեկան հարյուրավոր երիտասարդներ կարող են գնալ բանակ որպես սպա, դրա դիմաց ստանալ աշխատավարձ, ստանալ ուսման վարձի փոխհատուցում, ոչ միայն մինչ զորակոչվելը բակալավրատուրայում սովորելու, այլ նաև ծառայելուց հետո մագիստրատուրայում սովորելու համար, այդ թվում աշխարհի առաջատար բուհերում։ Պարոն Գորգիսյան ըստեղ ոգևորված հարցնում էր, թե մենք ինչ ենք արել։ Ես անձամբ ուղիղ մասնակցել եմ նրան, որ մենք ձևավորել ենք հիմնադրամ Հայաստանում առանց մի կոպեկ բյուջետային փող դնելու, որով հարյուրավոր երիտասարդներ տարեկան գնում են առաջատար բուհերում լավագույն կրթությունը ստանալու։ Կարելի է չափել գիտության,
եւ կրթության ոլորտում ներդրումը բյուջետային սահմանափակումներով միայն քանի տոկոս է հնայից, իսկ քանի միլիոն է ծախսվել այդ երիտասարդների արտերկրում սովորելու փայլուն կրթություն ստանալու վրա։ Արդյոք այդ երիտասարդներին որևէ մեկը երբևէ քաղաքական ընտրության առաջ է կանգնացրել։ Արդյոք իրանց որևէ մեկը ուղղորդել է դեպի հանրապետական կուսակցություն, թե նրանք պատրաստվել են որպես մասնագետներ ամենատարբեր ոլորտներում, դիզայնից մինչև ճշգրիտ գիտություններ, որպեսզի կարողանան այնուհետև օգտակար լինեն իրենց երկրին և հասարակությանը։ Ինչու չհասկացանք, որ ռազմական գիտությունն անում են գիտնականները, ոչ թե ապրանքների ձեռքբերման ապահովագրական մեխանիզմները օրենքում ներդրված։ Ինչու 3 օր պայեստազոր և ակտիվ պայեստազոր քննարկելուց հետո Տիկին Թանդիլյանը հրաժարվում է հասկանալ, որ ժամկետային ծառայությունը ոչ միայն և ոչ այնքան առաջնագիծը համալրելու միջոց է, որքան պայեստազոր պատրաստելու միակ գործուն ճանապարհ։ Ինչու առաջնագիծը կամավոր ընտրածներին խրախուսելու, այդ թվում լրջագույն նյութական խթան տալու իմ առաջարկին, փորձ է արվում հակադրել չծառայելը վճարով փոխհատուցելու անհեթեթ գաղափարը։ Տիկին Թանդիլյան, ձեր երեկվա ելույթում հնչեցրած առաջարկ ոչ այլ ինչ է, քան կոչ մեր բնակչությանը վաճառել իրենց վերջին կացարանը զավակին չծառայելու և ձեր պատկերացրած պայմանագրային բանակի համար վճարելու անարդար մի գաղափար։ Եթե չծառայելու դիմաց հնարավոր լինի վճարել, որ խավն է առաջինը դրանից օգտվելու։ Եվ որ մի հայցնողը պետք է նայի իր երեխայի աչքերին և ասի, ես այդ գումարը չունեմ, դու պարտավոր ես գնաս ծառայելու։ Ես միայն փառք եմ տալիս Աստծուն, որ այդ աշխարհընկալմամբ դուք փոքրամասնություն կազմող ընդդիմություն եք և ոչ թե մեծամասնություն ես խորհրդանում։ Ուր է տրամաբանությունը, երբ մի կողմից օլիգարխների և պաշտոնյաների ոսկի զավակներին չծառայելու դեմ առերես պայքարողները ռոպեներ անց նույն ամբիոնից տարակուսում են, թե ինչու ես, որպես պաշտպանության նախարար, դեմ եմ փողով օրենքի խախտմամբ չծառայողներին լեգիտիմացնելուն։ Պարոն Փաշինյան, ձեր 3 հնչեցրած հետախուզման մեջ գտնվողների թվից գալի մասը այն 27 տարին առաջիկայում լրացողներն են, որ սպասում են տարիքը լրանա և մեր կողմից ընդունված օրենքի ուժով բերեն թուլափայը կցեմ բանակին, համարելով, որ իրենք սահմանադրական պարտքը դրանով կատարել են։ Նույնիսկ ինչպես առաջնագծում ծառայող երիտասարդը։ Ընկել եք հոգևոր ճեմարանի 18 սաների հետևից։ Կարծես այս երկրում Հայաստանյանց առաքելական եկեղեցուց և նրա սպասավորներից ավել առաջամարտիկ է եղել մեր ազգային ինքնության պահպանման և մեր սահմանների անձեռնմխելիության պաշտպանության համար։ Արդյոք պարզ չէր իմ ասածը, և լսումների ժամանակ, և հանձնաժողովում, որ այն պահին, երբ որ բարձրագույն կրթության տարկետումը վերանա, որևէ պատճառ չկա, որ որևէ տեղ այն պահպանվի։ Բայց մինչև ֆիզկուլտ ինստիտուտում մենք ունենք տարկետում, ո՞նց կարանք մեր հոգևոր դարբնոցում, Մայրաթորի հոգևոր ճեմարանում այդպիսի տարկետում 18% համար չունենանք։ Ինչ համեմատություններ են, ինչի համար է այս համեմատությունը։ Ինչպես ես 3 նշեցի, ունենալով սպայի կոչում և 3 բարձրագույն կրթություն, ես ծառայություն անցա որպես սպա, ոչ թե շարքային։ Այսօր էլ ցանկացած նորակոչիկի, ով կգա ծառայության 3 բարձրագույն կրթությամբ, ստացված 3 տարբեր երկրների առաջատար բուհերում, առաջարկում եմ հանրայնորեն այս ամբիոնից ծառայություն գլխավոր շտաբում կամ պաշտպանության նախարարության վարչական ապարատում, դա էլ մարդկային ռեսուրսների արդյունավետ կառավարման և բանակի մարտունակության բարձրացման միջոց է։ Ցավում եմ, որ պարոն Մարուկյանը ստեղ չի, այդքան անձնական օրինակներ բերեց, անդադ իմ կոմֆորտից էր հարցնում, պարոն Նահապետյանի կոմֆորտից էր հարցնում, թե արդյոք կոմֆորտ ենք մեզ զգում այս քննարկումներից։ Իրան էլ կուզեի հարցնել 2 բան, էլի կուզեի հարցնել իր գործընկերներից ֆրակցիոն հարցրել է, ինքը իրանք կոմֆորտ են այս քննարկումների մեջ, երբ որ լեգեցին օգտվել են տարկետման իրավունքներից, ոչ միայն չեն ծառայել բանակում, հասկանում եմ, պարոն Միրզոյան, որ դուք ձեզ մեզ գիտնական եք համարում, 25 տարեկանում ատենախոսություն եք պաշտպանել, շնորհավորում եմ դրա համար, բայց զարմանում եմ, թե դուք ինչ խղճով եք ստացել պաշտպանության նախարարության պատվոգիր մի օր զորամասում չծառայելուց հետո, որ ձեր արածի համար զինված ուժերի ու բանակի, որ հիմա էլ այս ամբյոնից ինչ-որ մեկին մեղադրում եք կոմֆորտի դիսկոմֆորտի մեջ։ Ուզում եմ պարոն Մարուկյանին հարցնել, շատ հստակ, ուզում եմ հարցնել, ո՞նց է եղել, որ ինքը զինծառայության զուգահեռ բարձրագույն կրթություն է ստացել նույն տարիների ընթացքում։ Այդ ժամանակ հեռահար կրթություն չկար։ Եթե նա ստացել է արտոնություն, որ կարողացել է հեռակա կարգով սովորել, իր բառապաշարը երեկվա օգտագործելով, ուզում եմ հարցնեմ, այդ ի՞նչ թաքուն պայմանավորվածությունների միջոցով այդ արտոնությունը ստացել։ Իսկ եթե ֆորմալ չի եղել, եթե երկուսն էլ իրական է արել, ինչի՞ ա կարծում, որ ինքը դա կարա անի, իսկ այսօր զորակոչվող ուսանողը չի կարողանալու դա անի, վերին արտիցորեն ա։ Ինչ մոտեցում ասա։ Պաշտպանության նախարարը նշանակվելուց առաջին իսկ օրվանից, ինչպես և նախկին իմ զբաղեցրած պաշտոններում, մշտապես եղել և մնալու եմ կոռեկտ ընդդիմախոսների նկատմամբ։ Անկեղծ հավատում եմ այդպիսի վարքագծի արդյունավետությանը,
Բայց պետք է խնդրեմ այդ կոռեկտությունը չշփոթել միամտության հետ։ Եթե փորձելու եք դրավրա քաղաքական միավորներ վաստակել, պատասխանը լինելու է համարժեք։ Քաղաքվարությունն ու բարեվարկությունը փոխադարձության սկզբունքով են աշխատում միայն։ Ես ինձ համար այս օրերին բացահայտել եմ քաղաքական մշակույթի մի նոր ձև՝ մեդիա մենախոսություն։ Կապ չունի, թե դու ինչ ես ասում։ Մոնտաժվում այն կտորը, որը ասել է այս կամ այն պատգամավորը, կցվում է ցանց լայքեր հավաքելու համար։ Ասում են, ինչի օրենքում այս կարգավորումը չկա։ Ասում ես, կա, այսինչ հոդվածում է։ Ասում այ որ չկա, մենք դեմ ենք քվեարկելու։ Ասում ես, եկեք միասին ընթերցենք, կա։ Չէ, չէ, որ չկա, մենք դեմ ենք, ոնց ուզում եք քվեարկեք, բայց հանրությանը պետք չի մոլորության մեջ գցել։ Գալիս է փոքրատիվ ձայներ բաշխվածության վրա ոչ մի ազդեցություն չունեցող ֆրակցիա քննարկելու քաղաքականություն, որը բերելու ես ամիսներ անց օրենսդրության տեսքով։ Պատասխանում ես բազմաթիվ հարցերի։ Որպես բանական մարդ գնահատում ես որպես դրական երկխոսություն։ Չես տանում ոչ մի առաջարկություն, ոչ մի, զրո։ Հետո գալիս ես լիագումարդից, պարզվում է, որ սխալ ես հասկացել։ Սկզբունքորեն դեմ են, ուղղակի գաղտնի են պահել, որ այն հայտնի ֆիլմի պես Հոբելարը ժամանակից շուտ հանկարծ չուրախանա։ Պետք էր հասնել լիագումարդից, որ իմանային, ելք ֆրակցիան ո՞նց է վերաբերվում այս օրենսդրությանը։ Մեր պետության ամրապնդման, ազգային արժանապատվության ձևավորման ու ուժեղացման, համախմբված միասնականության ոգու սերմանման առաջին պատասխանատուն մենք ենք, կառավարությունը։ Բայց եթե մենք որպես հասարակություն ուզում ենք այդ հարցում արդյունք ունենալ, պետք է սովորենք տարբերել թացը չորից։ Պետք է համախմբվենք այն հարցերում, որտեղ կա առաջընթացի հնարավորություն։ Պետք է միասին մեզ վրա վերցնենք թեկուզ և քվեչ ավելացնող այն որոշումների բեռը, որոնք միտված են մեզ ամրապնդելու և բարձրացնելու մեր պետության անվտանգության աստիճանը։ Այստեղ երեք հնչեց այն միտքը, որ ես որպես պաշտպանության նախարար իմ գործը լավ եմ անում, իսկ այդ կրթության գիտության նախարարը ուր անայում, քիչի մտածում իր ոլորտի մասին։ Եթե այստեղ որևէ մեկը մտածում է, որ պաշտպանության նախարարը համարում է, որ կարելի է երկրի պաշտպանությունը ապահովել առանց գիտության ու կրթության, կամ պաշտպանության ոլորտից ոչինչ չի հասկանում, կամ ինձ լավ չի ճանաչում։ Իսկ եթե համարում է, որ ինքը գիտության մասին ավելի է մտածում, կամ Հայաստանի կրթության գիտության նախարարը, դա ուղղակի մեծամտություն է, որը լավ բան չի մարդկային հարաբերություններում։ Տիկնակ և պարունակ, եւս մեկ անգամ կրկնեմ. Ներկայացված օրենքի նախագիծը լրջագույն հիմք է ստեղծում մեր պաշտպանական քաղաքականությունը որակապես նոր մակարդակի բարձրացնելու, արդարություն ու ավասարություն սերմանելու, մեր սերունդները հաղթական ոգով դաստիարակելու համար։ Այս օրենքի մակարդակի է բարձրացնում նախկինում կառավարության որոշումներով կարգավորվող և կառավարության որոշման մակարդակի նախկինում պաշտպանության նախարարի հրամաններով կարգավորվող հարաբերությունները։ Նախագիծն իմի է բերում տարիների ընթացքում ընդունված երեք օրենքներ, որոնց մեջ կան իրար հակասող հաճախ ժամանակավրեպ կարգավորումներ։ Այն իրավական ապահովում է ստեղծում սահմանադրության բարեփոխումների արդյունքում ծակած նոր կարգավորումների համար։ Ինչպես ցանկացած օրենք, այն չի կարող ինքնին լուծել ոլորտի բոլոր խնդիրները, բայց ձևավորում է իրավական հիմք ին որպես նախարարի և նախարարության արդյունավետ աշխատանքի շնորհիվ դրանց լուծումները գտնելու համար։ Այն հիմնականն է երկրի ղեկավարի կողմից 2 օր առաջ հանձնարարած պաշտպանության ոլորտի արդիականացման 7-ամյա ծրագրի մշակման համար։ Հաշվի առնելով օրենքի բնույթը, մեր երկրի համար դրա կարևորությունը, կայացած լայն հանրային քննարկումները, ինչպես նաև հարգարժան խորհրդարանի խմբակցությունների հնչեցրած մոտեցումները, հորդորում եմ կոնկրետ քվեարկել առաջարկվող նախագծին առաջին ընթերցումը։ Շնորհակալություն։